Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարևձեզ։ Ամենամյա բազը հավաքի լոռու ջոկատին հայկի հրապարակից ճանապարհել է լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Հայաստանի Արցախի Ջավախքի և Սփյուռքի 18-ից 30 տարեկան երիտասարդները կպայքարեն գիտելիքներով, իրենց ունակությունները կցուցադրեն մարզական, մշակութային, ինտելեկտուալ և այլ մրցույթներում։ Կընդլայնեն ընկերության ու բարեկամության շրջանակները և այս ամենը բազայի շրջանակներում։ Օգոստոսի 22-ից Հայաստանի երիտասարդական հիմնադրամի ծաղկաձորի կենտրոնում կմեկնարկի բազայի 2016 ավանդական երիտասարդական հավաքը։ 14 տարի շարունակ իրականացվող այս հավաքին մշտապես բարձր պատվով են ներկայացել լորեցիները, հաղթանակով էլ վերադարձել լորու մարս։ Օրինակ, լորի ջոկատը թիմային հաշվարկով լավագույն էր 2015 թվականի ստուգատեսում։ Լորու մարզի 9 հոգուց բաղկացած բազայականների թիմը ճանապարհվեց Ծաղկաձոր, ուր նրանք իրենց մասնակցությունը կունենան բասկամարտի, պարանի, ձգման, սեղանի թենիսի, երգեցողության ու նկարչության մրցույթներում։ Թիմին էլ ճանապարհելու եկած լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը երիտասարդներին մաղթում է մարտական տրամադրություն, դարձյալ մրցանակներով վերադառնալու վճռականություն։ Եթե բացի են, որ ինքը մրցույթային է, ինչ որ չափով լավ միջազգային օրեր ապրեց մարտիկյան, աշխատեք համատեղեք այդ ասելությունը, հետաքրքիր հաճելի ստացվեց, ձեզ բարի ճանապարհ, բարի վերադարձ, լավ մնացեք, բարի տեսակ։ Լոռի ջոկատի ղեկավար Ռաֆայել Գևորգյանն էլ վստահեցնում է, որ մարզի բոլոր տարածաշրջանների ներկայացուցիչներով համալրված իրենց թիմը իսկապես տրամադրված է մարտականորեն ու պայքարելու է այս տարի էլ լավագույնը ճանաչվելու մտադրությամբ։ Ի վերջո, երիտասարդներն էլ գտնում են, որ մրցանակային տեղերից առավել իրենց համար կարևոր է ու նաև հետաքրքիր բարեկամություն ու մտերմություն ստեղծել Հայաստանի, Արցախի ու Սփյուռքի իրենց հասակակիցների հետ 7-նորյա շփումների արդյունքում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը Ֆորտունալոր մարզային հեռուստաընկերության և Մոլորակ լրատվականի շրջանակում շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, որը նպատակ ունի բացահայտել Վանաձորը վանաձորցիների միջոցով։ Հերթական պատումը Վանաձորը սրտում Վահագն Ավաքյան։ Վանաձորը կյանքի քաղաք է, այստեղ տարվա ընթացքում ծնվում են հարյուրավոր երեխաներ և յուրաքանչյուր վանաձորցի քաջ գիտակցում է, որ հենց այդ երեխաներն են քաղաքի վաղվա օրը։ Յուրաքանչյուր մանկան ճիչ նոր կյանքի սկիզբ է, անհոգ մանկություն ունեցող յուրաքանչյուր փոքրիկ մեր ստեղծած արժեքների վաղվա կրողն ու պահպանողն է։ Ուստի պետք է գիտակցել, որ քաղաքի փոքրիկների համար արված ցանկացած գործ արվում է ապագայի համար։ Երեխաների մանկությունը սկսվում է բակից, որքան բարեկարգ է բակը, այնքան անհոգ է փոքրիկը։ Այս գիտակցությամբ Վահագն Ավաքյանը արդեն 7 տարի ղեկավարում է Տարոն 4 թաղամասի համատիրությունը։ Այս կառույցը կարողացավ ապացուցել, որ համատիրությունները կարող են արդյունավետ գործել։ Վերջին տարիներին Տարոն 4-ի բոլոր բակերում կառուցվել են խաղահրապարակներ, վերանորոգվել են շքամուտքեր և այլն։ Առաջնահերթությունը ի սկզբանե տրվել է խաղահրապարակներին, ցանկալի արդյունքը սպասեցնել չտվեց։ Որտեղ ունենք տեղադրած խաղահրապարակ, այդ թաղամասի երեխաները այնքան առողջ են, այնքան ֆիզիկապես ամուր են, իսկ որտեղ նոր պետք է տեղադրենք, կամ իմ ընդհանրեն ես իմ երեխաներին տանում եմ կողքի թաղամասի, ասենք խաղահրապարակ, ես զգում եմ, որ իրանք այդ դրան պակաս ունեն, այսինքն պատրաստված են արդեն այնտեղ կյանքի իրանց դժվարություններին հաղթահարելու համար։
Վահագն Ավակյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո ծառայել է Բանակում, որից հետո կրթությունը շարունակել է Վանաձորի Մանկավարժական ինստիտուտի ինֆորմատիկայի բաժնում, ապա Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ինֆորմատիկա և հաշվողական տեխնիկա մասնագիտությամբ ստացել է մագիստրոսի որակավորում։ Աշխատել է Սեդահ Ոջուկյան ընկերությունում որպես գործադիր տնօրեն, 2005-2008 թվականներին եղել է Վանաձոր համայնքի ավականու անդամ, 2009 թվականին ընտրվել է Տարոն 4 համատիրության նախագահ և աշխատում է մինչև օրս, 2011 թվականից ղեկավարում է Վանաձորի ավտոգազ ընկերությունը, 2014 թվականից նաև արձագանք ընկերությունը, աշխատել է նաև Լոռի ջրմուխ կոյուղի փակբաժնետիրական ընկերությունում, գործարարը տարիների ընթացքում բազմաթիվ աշխատատեղեր է ստեղծել Վանաձորում։ Իմ հնարավորությունները ինչ որ կա, ես ներեմ դրել, որպեսզի ոչ մի ձեռնարկություն, ոչ մի հնարկություն չփակվի, աշխատատեղերը մնան, անգամ ժամանակ առ ժամանակ, ոնց որ եթե անգամ մեզ ոչ մի եկամուտ չի մնում, մենք աշխատողներին իրանց աշխատավարձերը տրամադրում ենք, որպեսզի իրանք հեռանալու մասին չմտածեն, իրանց այդ փոքր աշխատավարձով, որ ունեն իրանց ընտանիքը գոյատևին։ Այո, պետք է այնպես անել, որ վանաձորցին ստիպված չլինի կանգնել գնալ չգնալու ընտրության առջև, ոչինչ իրականում հեշտ չի տրվում, մշտապես հաղթում է համառությունը, պետք է համառորեն մնալ, պետք է պայքարել միասնական ջանքերով, հանուն այն փոքրիկների, որոնք սիրո քաղաքի վաղվա տերերն են, զինվորներն ու մայրերն են, ովքեր այսօրվա մասին կխոսեն հպարտությամբ, եթե շարունակենք համախմբվել հանուն մեկ նպատակի, վերականգնել ու ավելի լավը դարձնել երբեմնի հզոր քաղաքը։ Անհատը պետք է օրինակ ծառա իր անկերներին, իր ազնիվությամբ, իր աշխատասիրությամբ, բայց շատ կարևոր է ավելի ուժեղ ես, երբ որ թիմով ես լինում, և այդ թիմի անդամները մեծամասնությունը միանման են մտածում, այսինքն այդ տվյալ խնդրի նկատմամբ, այդ դեպքում արդեն շատ հեշտ է լինում, արդեն շատ ուժեղ ես լինում, շատ հեշտ է լինում, ասենք այդ խնդիրը լուծելու։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։ Տարի առաջ այսօրը Հայաստանի ազգային ժողովում ընդունվեց հռչակագիր Հայաստանի Հանրապետության անկախության մասին։ Հերմինե Յավերյանի անդրադարձը։ Ուղիղ 26 տարի առաջ այսօրը որոշվեց Հայաստանի Հանրապետության կարգավիճակը։ Դեռևս Խորհրդային Միության կազմում գտնվող Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության ժողովուրդն ու Գերագույն Խորհրդի գլուխ կանգնած այրերը Լևոն Տեր-Պետրոսյանը, Բաբկեն Արաքցյանն ու Գագիկ Հարությունյանը ձեռնամուխ եղան անկախացման գործընթացի իրագործմանը, վերջինները ստանձնեցին հռչակագրի կազմման աշխատանքը։ Ձևավորվեցին խմբագրական և օրենսդրական փոփոխությունները նախապատրաստող հանձնախմբեր։ Հռչակագրի առաջադրված 8 տարբերակներից Գերագույն Խորհուրդը ընտրություն պիտի կատարեր 3-ի միջև։ Դրանց համադրման արդյունքում օգոստոսի 20-ին ներկայացվեց Միացյալ Նախագիծ, այնտեղ գտած յուրաքանչյուր բառ ու նախադասություն ծանր ու թեթևերարված, ընդհուպ թեժքննարկումներ էին ընթացել հռչակագրի անվան մանշուրջ, անկախ պետականության հաստատման թե վերականգնման հռչակագիր, հռչակագիր Հայաստանի անկախության թե անկախության մասին, անգամ պետության անվանումներ պետք ճիշտ ընտրել. Արևելը Հայաստան, Արմենիա, Հայաստանի Հանրապետություն, թե պարզապես Հայաստան։ Ի վերջո 1990 թվականի օգոստոսի 23-ին ժամը 12:03-ին Հայաստանի Գերագույն Խորհուրդը 183 ժող պատգամավորների 2-2 ձեռնպահ ձայներով ընդունեց հռչակագիրը։ Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը հռչակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն։
Հայաստանի Հանրապետությունն այսպիսով հրճակվեց անկախ պետություն, որն ուներ իր դրոշը, օրհներ գնուզինյա նշանը։ Երկու օր անց, օգոստոսի 25-ին, օրենսդիր և գործադիր իշխանության նստավայրերից իջեցվեց խորհրդային Հայաստանի դրոշը և բարձրացվեց եռագույնը։ Օգոստոսի 24-ին, հիմնվելով Հայաստանի անկախության մասին հրճակագրի վրա, ՀԽՍՀ Գերագույն խորհուրդը որոշեց Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանել Հայաստանի Հանրապետություն, իսկ գործող 12-րդ գումարման Գերագույն խորհուրդը համարել Հայաստանի Հանրապետության առաջին գումարման խորհուրդ։ Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանվում է Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանի անկախության հրճակագիրն ընթերցեց Գերագույն խորհրդի պատգամավոր Արամ Մանուկյանը։ Անկախության հրճակագիրը հիմնվում էր հայկական ԽՍՀ Գերագույն խորհրդի և Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ և Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին համատեղ որոշման վրա։ Մոտ 1 տարի անց 1991 թվականի սեպտեմբերի 21-ին երկրում հանրաքվե անցկացվեց Հայաստանը ԽՍՀ-ում կազմից դուրս գալու և անկախ պետություն հաստատելու մասին։ Անկախությանը կողմ քվեարկեց Հայաստանի քաղաքացիները 94.99%-ը։ 3 սեպտեմբերի 21-ին տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության հանրաքվեն, որտեղ դրված էր հետևյալ հարցը. Համաձայն եք դուք, որ Հայաստանը լինի անկախ ժողովրդավարական պետություն ԽՍՀՄ կազմից դուրս։ Հայաստանի անկախության մասին հրճակագիրն ուներ 12 դրույթ, որոնց վրա խարսխվեցին պետականության հիմքերը, օրենսդիր, գործադիր և դատական համակարգերը, սահմանադրությունը։ Հրճակագրի բնօրինակն ու գրիչը, որով այն ստորագրվել է, պահվում են Հայաստանի պատմության թանգարանում։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։ Հայկազակական միության անդամները, ինչպես նաև Ռուսաստանից ժամանած հյուրերը, իրենց հարգանքի տուրքը մատուցեցին հայրենական մեծ և արցախյան պատերազմի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձաններին, Վաչե Մատինյանն է պատմում։ Հայկական կազակական կազմակերպության միության անդամները, Ռուսաստանի Դաշնությունի ժամանած հյուրերը և Հայաստանում Ռուսաստանի դեսպանատան ներկայացուցիչները հավաքվել էին Լոռու մարզում գտնվող հայրենական մեծ պատերազմի զոհերի հիշատակի նվիրված հուշարձանի մոտ։ Տարբեր պետություններից եկած կազակները եկել էին իրենց հարգանքի տուրքը մատուցելու հերոսների հիշատակին։ Տերնախորդ տարի հայկազակական միության անդամների կողմից հուշարձանի մոտ տեղադրվեց հայ-ռուսական բարեկամության զոհված հերոսների հիշատակին նվիրված խաչքար։ Հայաստանի կազակների միության տարածքային ատամման Վալերի Միսակյանի խոսքով խաչքարը մեծ կարևորություն ունի բոլորի, հատկապես պատերազմին մասնակցած հերոսների զավակների համար։ Դամաշտերն նպաստում է աճախակի հարկավոր այդպիսի բաներ անել, միայն խաչքար տեղադնելով չէ, այլ մշակույթի փոխանակման։ Խաչքարի քանդակագործը Արմեն Ալեքսանյանն է վերջինս, նույնպես հայկազակական միության անդամ է։ Ալեքսանյանի խոսքով խաչքարի կանգնեցման նպատակն է համախմբել բոլորին։ Ցանկությունը նաև, որ ամեն տարի այսօրը կարողանանք հավաքվել և ավելի մեծ տեղ տանք դրան ու կարողանանք հավաքել, համախմբել։ Խաչքարը կանգնեցվել է 2015 թվականի օգոստոսի 21-ին։ Հայկազակական միության անդամներն արդեն յուրաքանչյուր տարի այդ օրը հավաքվում են և միասին հարգանքի տուրք մատուցում հայրենական մեծ արցախյան պատերազմի զոհերի հիշատակին։ Վաչե Մատինյան, Վալոդիա Աբոյան, Մոլորակ։ Տարոն երկու թաղամասում գործում է Տարոն ճամբարը, Լոռու մասպետի օգնական Արման Սարգսյանի նախաձեռնությամբ ճամբարի նպատակի ու գործունեության մասին առաջարկվող ռեպորտաժում։ Վանաձորի Տարոն երկու թաղամասում այս տոնական աշխույժ տրամադրությունը։ Տարոն ճամբարը բացվել համախմբել է տարոնեցիներին Հայաստանի Հանրապետական Կուսակցության Լոռու մարզային կենտրոնի երիտասարդական թեմի ղեկավարին է պատկանում նախաձեռնությունը։ Արման Սարգսյանն ասում է, թաղամասը ծայրամասային է, մի քիչ կտրված քաղաքի Երուսեղից։ Այս երեխաների օրը լցնել նախ գիտելիքներով, որոնք ձեռք կբերեն ճամբարում, միասին կապրեն հագեցած ու հետաքրքիր առօրյայով։ Սա է հենց նպատակը, որը նախաձեռնության հիմքում է, ասում է նախաձեռնողը։ Երեխաները թե դպրոցի, թե կրթական նոր տարվա սկզբի նախաշեմին մեծ պաշարով կսկսեն իրենց նոր գիտելիքի տարի։ Ճամբարը կլինի 10-օրյա, բանիմաց ու փորձառու ճոկատավարներն էլ կանեն ամեն ինչ երեխաների օրը առավելագույն հետաքրքիր դարձնելու համար։ Հայկական ճամբարի նպատակը այն է, որ համախմբենք երեխաներին հայկական խաղերը,
Էլ ավելի զարգացնենք երեխաների մեջ, ինչպես նաև նրանց տալու են գիտելիքներ, նոր գիտելիքներ կձեռք բերեն եւ իրենց օրը լեցուն կանցնի։ Տոնական բացմանը հեքիաթների հերոսների ժամանում նավելի հետաքրքիր ու հեքիաթային դարձրեց երեկոն։ Երեխաների հետ հեքիաթ գնացին ոչ միայն փոքրիկները, նաև մեծիկները։ Ու նաև այսպես Տարոն Ճամբարը ճամբարական տարոնեցիներին կկտրի առօրյա հոգսերից, բակային աշխուժ բանիմաց առօրյայով կփոխարինի այն, և որ ամենակարևորն է, հանգստացած ու ժպիտներով կանցնի մանկության մոլորակի հերոսների ամառային օրերը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մեր լրահոսն այսքանով սպառված է, կյեղանակային կանխատեսումներին կարող եք ծանոթանալ քիչ անց Էռնա Անտոնյանից, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում հաջողություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 30 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 12-25 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 16-30 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 13-28 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 15-26 աստիճան անտակություն։ Մարզկենտրոնում գիշերը կդիտվի 17-30 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կանխատեսվում է 19-35 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 24-ին սպասվում է առավելապես առանձտեղումների եղանակ։ Քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ. Ցտեսություն։